ուժեղ Հայաստան, ուժեղ մարզեր։ Երբ խոսում ենք ուժեղ Հայաստանի մասին, սովորաբար պատկերացնում ենք հզոր բանակ, զարգացած տնտեսություն, ազդեցիկ դիվանագիտություն։ Բայց ես ձեզ հարց ունեմ, կարող է երկիրը լինել ուժեղ, երբ նրա մարզերը թուլացած են։ Կարող է երկիրը լինել մրցունակ, եթե նրա բնակչության մեծ մասը չունի հավասար հնարավորություններ։ Պատասխանը միանշանակ է, ոչ։ Եթե խոսենք անկեղծ, ապա պետք է ասենք, որ Հայաստան այսօր կարծես երկու երկիրը մեկում լինի։ Մի կողմում Երևանն է, որտեղ կենտրոնացած են բոլոր հնարավորությունները, մյուսում մարզերը, որտեղ դպրոցներ են փակվում, հիվանդանոցները չունեն սարքավորումներ, երիտասարդները հեռանում են, ու հեռանում են նվազագույնը Երևան, իսկ ավելի վատ դեպքերում, որը գերակշռում է, հեռանում են երկրից։ Գյումրիում երիտասարդները խորը տարագներում պահում են իրենց բարձրագույն կրթությունը ու գնում են Երևան աշխատելու, որովհետև Գյումրիում աշխատանք չկա այդ մասնագիտությամբ։ Վանաձորում գործարանները փակ են կամ աշխատում են նվազագույն հզորությամբ, կիսատ պռատ են։ Ում է պետք ձեր տուրիզմը, երբ հյուրանոցները քիչ են, երբ սպասարկումը չի հասնում անհրաժեշտ որակի։ Ում է պետք ձեր սիրելի ասֆալտը, երբ մարդիկ անվտանգ չեն, երբ ամենուրեք ադրբեջանական դրոշներ ունենք։ Մարզերը դադարվում են, իսկ երկիրը թուլանում է։ Եվ ամենավատը, մենք սովորել ենք դրան։ Սովորել ենք դրան, ու մեզ թվում է, թե դա նորմալ է։ Բայց ոչ, սա նորմալ չէ, սա ոչ էլ անխուսափելի է։ Ուժեղ երկիրն այն է, որտեղ բոլոր մարզերն են զորեղ։ Ուժը միայն մայրաքաղաքում չի կարող լինել։ Իսկ հիմա եկեք պատկերացնենք մեկ այլ Հայաստան։ Պատկերացրեք Գյումրի, որտեղ երիտասարդը կարող է ավարտել համալսարանը, գտնել աշխատանք իր քաղաքում, բայց երևանյան աշխատավարձով։ Պատկերացրեք Վանաձոր, որտեղ 5 գործարանները վերականգնված են, արդիականացված են։ Ստեղծվել են նոր արտադրություններ, բայց օգտագործելով տեղական ռեսուրսները։ Պատկերացրեք Սյունիք, որտեղ սահմանամերձ գյուղերը ստացել են ամեն ինչ՝ նորակառույց տներ, նորոգված դպրոցներ, ժամանակակից հիվանդանոցներ, որակյալ մասնագետներ, ուսուցիչ, բժիշկ, քանդակագործ, ու որտեղ ապրում են մարդիկ ոչ թե վախի մեջ, այլ արժանապատվությամբ։ Պատկերացրեք Տավուշ, Վայոց ձոր, Արագածոտն, որտեղ զարգացած է էկոտուրիզմը, որտեղ գյուղացին վաստակում է ոչ միայն գյուղատնտեսությամբ, այլ նաև տուրիզմից։ Որոշները կարող եք ասել, լավ, այս դրա համար մեզ շատ փող է պետք։ Մեր երկիրը չունի այդ ռեսուրսները։ Իսկ ես ձեզ կհարցնեմ, ի՞նչն է ավելի թանկ, զարգացնել մարզերը, թե կորցնել երիտասարդներին։ Չեմ զարմանում, եթե մի օր էլ մեզ ասեն, թե դժգույն ու դժբախտ մարզեր են, քաղաքներ են, եկեք միանգամից դա էլ հանձնենք Ադրբեջանին։ Դա մեզ սազական չի։ Երբ մարզերը զարգանում են, տնտեսությունը աճում է, անվտանգությունը ամրապնդվում է, երկիրը դառնում է ավելի մրցունակ։ Ու ևս մի կարևոր կետ։ Մարզերի զարգացումը չպետք է թելադրվի միայն Երևանից։ Մարզերի զարգացման ու կառավարման մեջ կարևոր են հենց այդ մարզերի մարդիկ։ Նրանք, ովքեր ապրում են այդտեղ, ովքեր գիտեն իրենց խնդիրները, ովքեր ունեն իրենց լուծումները։ Մենք պետք է լսենք այդ մարդկանց։ Ոչ թե սովորության համաձայն դուռը փակենք նրանց երեսին։ Եվ այս դեպքում մենք ունենանք մի ամբողջ երկիր, որտեղ անկախ նրանից ուր ես ծնվել, ունես հավասար հնարավորություններ։ Սրա արդեն իրականացված ու վառ օրինակն է հենց Տաշիրը, որտեղ ծնվել ու մեծացել է Սամվել Կարապետյանը, եւ մինչև օրս իր հմուտ կառավարման ու սրտանց հոգատարության շնորհիվ իր բնակավայրը չի դադարվում, այլ ընդհակառակը շենանում եւ շենանում է։ Մենք պատրաստ ենք Սամվել Կարապետյանի ղեկավարությամբ կատարել այս աշխատանքը ողջ Հայաստանի համար։ Մենք կօգտագործենք տասնամյակների ընթացքում
աշխարհի տարբեր երկրներում ձևավորված նրա գործարար կապերը, կխատարենք, որպեսզի ներգրավենք ներդրումներ, կառուցենք ու զարգացնենք տնտեսությունը եւ խթանենք աշխատատեղերի ստեղծումը։ Հայաստանը կլինի ուժեղ եւ մենք կանենք դա միասին մեր ձևով։ Շնորհակալություն Ռուբեն ջան։